չգիտեմ որտեղ ցկել այս մակլավիկներին բերեկան նստրել եք այդ այդ պոստեր որ երեխեքը զովում էին գնացի գնայի պոստերը պահեի երիտասարդ ընտանիքները չքանդեին այս զսվելին է ի՞նչտա հաճեք դուք այ ամբարուններ գործում է պետական մեխանիզմ կալանավորված մարդու արժանապատվությունը վիրավորելու համար հրանգավորված է ամենաբարձրից պատասխանատու Նիկոլ Փաշինյանը քանի որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն Հայաստանի Հանրապետության արդարադատության համար վերջին պատասխանատու Նիկոլ Փաշինյանը ես կոչ եմ անում այս պահին այդ հարցը բարձրացնեք պետական մարմինների մոտ թե ինչ գործ ունեն այստեղ պետական ծառայողները եւ մեզ սիրելի լրագրողներ կարողանաք պատասխան տալ